հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր այսօրվա հանդիպման կոնֆերանսի թեման Ցավի կառավարումն էր, ապա իմ կողմից էլ ընտրվեց թեմա, որը համահունչ լինի ընդհանուր կոնֆերանսի թեմայի հետ, մասնավորապես կանացի ցավերը։ Իհարկե կանացի ցավերը դա այն ախտանիշն է, որը որ հաճախ հանդիպող է, կանանց տարբեր հիվանդությունների ժամանակ, տարբեր նոզոլոգիական խնդիրների ժամանակ ցավերի պատճառները շատ են, այսինքն մեկ դասախոսության մեջ ծավալվել բոլոր պատճառագիտական գործոնների շուրջ անհնար էր։ Համենայն դեպս դասախոսությունում փորձեցի որոշ թեմաներ ներգրավել, որոշի վրա կանգ առնել ավելի մանրակրկիտ, մի մասը ավելի հպանցիկ ներկայացնել, որպեսզի ընդհանուր պատկերացում լինի ինչու, որովհետև թեման ինքը ընդհանուր հարց մասնագիտական է, այսինքն քանի որ կոնֆերանսն էլ միջ մասնագիտական կոնֆերանս է, այստեղ ներգրաված չեն միմիայն գինեկոլոգները, ես փորձել եմ նյութը այնպես ներկայացնեմ, որ մնացած մասնագետներին էլ հետաքրքիր լինի, այսինքն բժշկի առաջի գործը ինչն է, ճիշտ ախտորոշել է, իսկ երբ որ ցավերը, կոնկրետ փոքր կոնքի ցավերը կարող են լինել նաև հարակից օրգանների հիվանդություններից, ենթադրենք աղիների հիվանդություններից, ապա մենք պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվել, տարանջատել այդ հիվանդությունները կոնկրետ գինեկոլոգիականից։ Դրա համար ես այնպես ներկայացրեցի, որպեսզի հարակից մասնագետների համար էլ ինչ-որ չափով պարզ լինի, այսինքն հետաքրքիր լինի, թե մենք ինչ հետազոտությունը ինչի համար ենք անում և ցավային համախտանիշի ժամանակ կոնկրետ ինչի վրա ենք ուրեմն շեշտադրում անում և ախտորոշման մեթոդներն էլ, որոնք ենք կիրառում։ Բացի այդ, նաև պետք է ասեմ, որ իհարկե կային որոշ խնդիրներ, որոնց վրա ես ավելի մանրակրկիտ կանգ առա, փորձեցի ավելի մանրակրկիտ ներկայացնեմ, և ծավալուն էր թեման, ժամանակը քիչ էր, բայց թե երևի թե ստացվեց հնարավորինս մատչելի դա անել։ Ինչ խորհուրդներ ունեք կանանց, քանի որ ձեր թեման կանացի ցավերն էին, կարող ենք մի քանիս առանձնացնել ամենատարածվածները ու այն խնդիրները, որոնց կանայք կարող են բախվել, եթե ուշադիր չլինեն իրենց առողջությանը։ Ես դասախոսություն կարդալուցել ասեցի, հիմա էլ կասեմ, որ երևի թե ամենաառաջի խորհուրդը, որը որ ես կտամ բոլոր կանանց, դա իհարկե չափավոր ֆիզիկական ակտիվությունն է, անշարժությունը մեր բոլոր հիվանդությունների աղբյուրն է, այդ թվում նաև կանացի ցավերի, այսինքն կոնկրետ դիսմինորեյան, որը որ պայմանավորված ասենք դաշտանային ցավեր կոչված երևույթը, կարող է թեթևանալ չափավոր ֆիզիկական ծանրաբեռնվածության դեպքում, այսինքն նախ եւ առաջ միանշանակ դա խորհուրդ կտամ, եւ ամենակարևորը, որը որպես գինեկոլոգ կասեմ, դա իհարկե կանոնավոր այցելություններն են գինեկոլոգին 6-12 ամիսը մեկ անգամ, նույնիսկ եթե չկան ոչ մի կլինիկական նշաններ, որովհետև շատ հիվանդություններ իրենք թաքնված առանց կլինիկական դրսևորումների երկար ժամանակ զարգանում են օրգանիզմում, ցավոք սրտի, և արդեն բավականին բարդացած վիճակում նոր դրսևորվում են կլինիկական որոշակի նշաններով, հետևաբար կանոնավոր 6 կամ 12 ամիսը մեկ գինեկոլոգին այցելել սկինը կարող է կանխարգելել շատ բարդ խնդիրների իր մոտ և ժամանակին դրանք բուժել։